Հաջորդ հարցը, հարց համար 26, Տիկին Անդրեասյան, Համեցեք։ Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, ձեր թույլ տվությամբ այս հարցին անդրադառնալով, անդրադառնամ նաև հաջորդ հարցին, որը կառավարության որոշման նախագիծն էր, դեկտեմբերի 21-ի 2291 լ որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ այս երկու այո, չզեկուցվող հարցերի փաթեթում, որովհետեւ այս երկու նախագծերն էլ վերաբերում են ըստ էության Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված եւ նաեւ մեզ մոտ ուսանող սովորողների աջակցության մասով։ Պետք է հիշեցնեմ, որ նախորդ տարի մենք երկու որոշումներ ընդունեցինք, մեկը հենց 2023-ի հոկտեմբերի 12-ին, որով կարգավորեցինք բռնի տեղահանված ուսանողների կրթության շարունակականության հարցը եւ նաեւ անհրաժեշտ աջակցությունը, որպեսզի մեր բուհերում միջին մասնագիտական հաստատություններում այդ կրթությունը հնարավոր լինի։ Այնուհետեւ 2023-ի դեկտեմբերին կայացրեցինք եւս մեկ որոշում, որով անհրաժեշտ աջակցությունը ուղղեցինք միջև բռնի տեղահանումը արդեն իսկ մեր բուհերում եւ քոլեջներում ուսանող սովորողներին աջակցության մասով, եւ այս փոփոխությունները վերաբերում են այս երկու խմբերի ուսանողներին։ Պետք է հիշեցնեմ, որ նախորդ տարվա մեր որոշումները կարգավորում էին 2023-24 ուսումնական տարվա ընթացքում տրամադրվող աջակցությունը։ Այս փոփոխություններով նախևառաջ մենք հստակեցնում ենք անհրաժեշտ աջակցությունը մինչև կրթական մակարդակում ուսումնառության ավարտը, ինչը նշանակում է, որ ուսանողների միջև իրենց ուսումնառության ավարտը աջակցության հնարավորություններն են ընդլայնվում, ընդ որում այս տարի աջակցությունը կտրամադրվի նույն պայմաններով եւ նույն հիմունքներով 2025-26 ուսումնական տարվանից, այսինքն հաջորդ ուսումնական տարվանից նախատեսում ենք ներառել նաեւ միջին որակական գնահատականի կամ մոգի շեմ առնվազն 75%-ի չափով, որը թույլ կտա նաև խրախուսել ավելի լավ առաջադիմությունը, ինչը առաջին հերթին հենց մեր ուսանողներին թույլ է տալիս ավելի լավ մասնագետ դառնալ եւ ավելի մրցունակ լինել իրենց նախընտրած ոլորտում։ Կարևոր է, որ այս փոփոխություններով նաև հանում ենք ուսման բարձի փոխհատուցման առավելագույն սահմանաչափը։ Պետք է հիշեցնեմ, որ նախորդ տարի այս կարգավորումը ներառել էինք, որպեսզի նպաստեինք ուսանողների ավելի համաչափ բաշխմանը մեր բուհերում, սակայն հաշվի առնելով, որ խոսում ենք արդեն փաստացի սովորող ուսանողների մասին, ապա այս դրույթի անհրաժեշտությունը դուրս է գալիս, եւ նաեւ այս սահմանաչափի վերանայումը հնարավորություն է տալիս, որ 100% փոխհատուցում ստանան բոլոր այն դեպքերում, որտեղ նախորդ տարվա այս դրույթի պատճառով ամբողջական ուրեմն փոխհատուցում արդյունքում չէր ձևավորվում։ Եվ բացի դրանից կարևոր է, որ մենք այս ուրեմն աջակցությունը տարածում ենք նաև այս տարի մեր բուհեր սահմանված ընդունելության գործընթացով, ինչպես նաև մեր քոլեջներ ընդունված Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակից ուսանողների համար, որը վերաբերում է շուրջ 180 հոգու, եւ նրանք նույնպես այս տարի այս նույն պայմաններով կունենան հնարավորություն ուսման բարձի փոխհատուցում ստանալ կրթաթոշակի տեսքով, եւ նրանց համար նույնպես հաջորդ տարվանից արդեն իսկ կգործի միջին որակական գնահատականի շեմը։ Ընդհանուր թվերի տեսանկյունից պետք է ասեմ, որ նախորդ տարի մենք այս որոշման շրջանակներում առաջին կիսամյակով 1834 ուսանողների բուհերի ուսանող ուսման բարձն ենք փոխհատուցել, երկրորդ կիսամյակում արդեն իսկ ուսանողների թիվը բուհական մակարդակում աճել է մինչև 2134-ը, ինչ վերաբերում է քոլեջների ուսանողներին, ապա արհեստագործական եւ միջին մասնագիտական կրթական ծրագրերով սովորող առաջին կիսամյակի 919 սովորողներ են փոխհատուցվել, իսկ երկրորդ կիսամյակում արդեն նրանց թիվը հասել է 1133-ի։ Այսինքն այս որոշումը վերաբերում է հազարավոր ուսանողների քոլեջներում եւ հերում, և նրանք այս որոշման ընդունմամբ կարող են վստահ լինել, որ ֆինանսական համապատասխան աջակցությունը կա և իրենք կարող են կենտրոնանալ իրենց ուսման և դրա որակի վրա։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, հիմա մենք քանի շահառու ունենք այս ծրագրով 24 թվականի ընթացքի։ Մենք ունենք փաստորեն ավելի քան 4000 շահառու, որոնք թե քոլեջային, թե բուհական մակարդակի ուսանողներ են։ Իսկ 25 թվականին այդ շահառուների թիվը ավելանալու է, թե պակասելու է։
Պարոն Գրիգորյան, քանի որ 25 թվականին մենք արդեն իսկ մոգի որոշակի շեմ ենք ներառում, սա նախ եւ առաջ նշանակում է, որ մեր ուսանողները ունեն 1 տարի համապատասխան առաջադիմությամբ սովորելու եւ ապահովելու, որպեսզի մյուս տարին լինել շարունակական աջակցություն ստանան։ Այդուհանդերձ, եթե այդ պայմանները չբավարարվեն, ապա հաջորդ տարի կարծում եմ, որ որոշակի վերանայում կլինի այդ մասով։ Իսկ քոլեջների հետ էլի մոգի համակարգա, թե դա այլ համակարգա քոլեջներում գործող։ Հաշվարկի մեխանիզմը այլ է, բայց էլի առաջադիմության որոշակի շեմ է, որը սահմանված է որոշման նախագծով։ Այո, հաշվելի է։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, խնդրեմ, եթե կան հարցեր, չկան հարցեր, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումը ընդունվեց, շնորհակալություն։ Հաջորդ հարցը